Ei, Bari Domneș, մենք այսօր բավից մի շարք ենք սկսում միությունում, նվիրված մարդկանց, որոնք հսկայական ծառայություն ունեն, ոչ միայն գրականության ասպարեզում, այլ մասնավորապես թատրոնի թատերական ասպարեզում, նվիրված անունների, որոնց մասին ցավոք սրտի շատ չենք խոսում, առաջին շատ արտահայտել, որոնց մասին հետքա շատ չի գրվում, որոնց մասին ցավոք սրտի ինչ մեղքս թարցնեմ, վերջերս մեկ ինձ հարցրեց շատ լուրջ մարդ, Փափազյանով է, որ մենք խոսում էինք, էլի, ու դա ես ձեզ ասեմ, հա, չգիտեմ, բոլոր դերերում այդպես, բոլոր ազգերի մեջ այդպես չգիտեմ, բայց մենք պետք է անդրադառնանք կանոնների, այ առաջիկայում մենք սա առաջին մեզ երեկոներ, բայց առաջիկայում ունենք երեկոներ, այս տարի գուցե մեկը հասցնենք, ուտը մյուս տարի շարունակենք, այ օրինակ ես պահին խոսում ենք Նորայր Սարգսյանի մասին, հանրահայտ բեմադրիչ, որի անունը կարող այսօր ոչ ոք չի ճանաչի, ցավոք սրտի, արդեն մի քանի տարի է մեզ հետ չի, մի տասնյակ տարի ավելի մեզ հետ չի, Զավեն Նատինջյան, որ մեծ մանկավարժ հսկայական ծառայություններ ունեցել, էլի չգիտես ինչու, ես հա կան գրքեր, կծկտուր գրքեր կան, հաղորդումներ կան և այլն, բայց այսօր ու էլի անուններ կարող եմ ասել, այլ Ռուբեն Բաբայան այստեղ նստած է, Արտաշես Միրյանի չին, Արտաշես Բաբայան ու միասքանը կինքը, մարդիկ, որոնք կառուցել են թատրոն, որոնք հսկայական ծառայություն ունեն և օրինակ ես Կոստի Արտաշես Միրյանի չի մասին կարճ ասեմ, չկա մի մարդ, որ չհիշի նրա արած լավ գործելը թատրոնի աշխատող, թատրոնական գործի ընկառուցման բնագավառում ընդհանրապես ուղղակի մենք բախտ ենք ունեցել նոր ճանաչել ենք մարդկանց։ Եվ այսօր Ռուբեն Մարությանը, ինձ համար Ռուբեն Մարությանը ամենաթանկ մարդկանցից է, որոնց ես ճանաչում, ամենաթանկ, ինչու, որովհետև նրանց ես ճանաչել եմ դեռևս երեխա ժամանակից, երբ որ դեռ երեխա, երբ որ դպրոց էլ չէի հաճախում, Այդ մի շատ կուր ընկերություն կար, որ երկար տարիներ քանի բոլորը ողջ էին, գիտեք այդ ընկերությունից չէ մեկը բացակայում է դու մյուսը, կամաց-կամաց սկսում է այդ շղթան քանդվել, բայց ժամանակին մեր մետաքսի հին խաղխուր տանը, որտեղ ես ծնվել եմ, որտեղ մեծացել եմ, այդ տան բակում երեկո չկար, փոքր բակ էր նաքով, բայց բավական էր, որ մի սեղան լինի, աթոռներ լինեն մի քանի, դեռ խորովածանելու տեղը կար, իսկ ռոմանտիկ ժամանակներ էին, և ես չեմ հիշում մի երեկո, որ հայրս Ռուբեն Մարությանը, դրամատուրգ Գևորգ Սարգսյանը և Միրանի ազգանունը ինչպես էր, Սարոն Մարությանը, Միրյանի ազգանունը ինչպես էր։ Միրյանի, այո, մյուս խոսում։ Չէ, ինչպես էր ազգանունը Միրյանը։ Ջանիկյան։ Ջանիկյան, Ջանիկյան։ Եվ Միրյան Ջանիկյան է։ Չորս երկով պետք է երկուրի։ Մինչև ուշ, պապս էլ միանում էր իրենց սեղատի, մինչև ուշ, ու տեր խմել, և Պարոն Մարությանին Մարուխով էին ասում, ու այդպես էլ իմ մեջ տպավորված էր, ես իրեն ասում էի Մարուխով ձյաձյան, երկար ժամանակ ասում էի Մարուխով ձյաձյան, մի խոսքով և այդ տարիների ընթացքում նրա պատմությունները, նրա ազգասեր պատմությունները, նվիրյալի պատմությունները, Անդրանիկի մասին պատմությունները, պատմությունները այն մասին, որ հայրը հրացան է թողել իրեն, որ այդ հրացանը պետք է հենց էպես չի թողել այդ հրացանը։ Եվ ասեմ, չէ Պարոն Մարությանը, հիշում եք, պատմում էիք, որ ձեր հայրը ձեզ հրացան է թողել,
Առաջին բեմադրությունը արեց պարոն Մարտյանի պիեսը իմ հոր մասին պիեսը հերապոխական գայի մասին, բայց ես այ հիմա մի քանի անգամ դիտել եմ այդ ներկայացումը, ես ինչու՞ շատ մարդկային, շատ հուզիչ պատմություն է, որ հերոսի դուստրն էր պատմում իր հոր պատմությունը, ես այսօրապես հիշում եմ Ժաննա Թովմասյանն էր խաղում դստեր դերը, հայ մեծ դերասանուհի Ժաննա Թովմասյանը, մի խոսքով, եւ մինչեւ այսօր, երբ որ ես տեսնում եմ պարոն Մարտյանին, երբ որ ես հանդիպում եմ նրան, անմիջապես հրաշալի տարիներն են, մանկության հրաշալի տարիներն են, առաջին հերթին գալիս աչքի առաջ, գալիս է աչքի առաջ մեր տունը, գալիս են աչքի առաջ նրանց ուրախ զվարթքեֆերը, մեկը մյուսին պես պարզ ընկերականը ձեր առնելով, բանով մեկը մյուսի վրա ինչ-որ անեկդոտներ սարքելով, հումորներ սարքելով, հրաշք օրեր էին, հրաշք երեկոներ էին. Եվ այսօր ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ ներկա են մեր հայ թատրոնի անվանի գործիչներ, անվանի բեմադրիչներ, դերասաններ եւ հույս ունեմ, որ երեկո սկիզբը, որ ասեցի մենք այդ շարքը պարբերաբար սկսելու ենք, ես հույս ունեմ, որ սկիզբը շատ լավ կլինի, շատ ճիշտ կլինի և մենք կարողանանք այդ շարքը տանել, պատվով տանել և հիշել անուններ, որոնց պարտավոր է հիշել, ամեն դեպս թատերական աշխարհը պարտավոր է հիշել, եկող սերունդները պարտավոր են հիշել, որովհետև միայն պանթեոնով, պանթեոնում հուղարկածներով չի որոշվում մեր մշակույթի պատմությունը. Կան մարդիկ, առանց որոնց մի գուցե այդ մեծություններն էլ չկայանային, այդ մեծություններն էլ չլինեին. Մի խոսքով մենք այսօրվա մեր երեկոն սկսենք, և ես իրոք ուզում եմ խոսքը փոխանցել Ռուբեն Բաբայանի Տիկնիկային թատրոնի դերարվեստական ղեկավարին, որի հետ պարոն Մարտյանը երկար տարիներ աշխատել